աշխարհում ամենավտանգավոր էակը, ասեմ ձեզ, աշխարհում ամենավտանգավոր էակը սատանան չի, աշխարհում ամենավտանգավոր էակը մարդը չի, աշխարհում ամենավտանգավոր էակը երբևիցե որ եղել է ու կա, դա Աստված է։ Աստծո խոսքը ասում է, սարսափելի բան է կենդանի Աստծո ձեռքը ընկնելը։ Ով մեզ նեղացնի, կարանք փախնենք իրա մոտ։ Ով մեզ անհանգստացնի, կարանք փախնենք, բայց որ իրան անհանգստացնենք, իրա օրենքներով չվարվենք, մենք տեղ չունենք գնալու։ Մեզ նրանից ոչ մեկ չի կարա փրկի։ Այո, Աստված այսօր ողորմած Աստված է, նա բարեգութ Աստված է։ Նոյի տապանի դուռը բացված էր 120 տարի, մարդիկ մտնում էին, ելնում էին, որոշները մտնում էին, Նոյին ծաղրում էին, որոշները մտնում էին, Նոյին ասում էին, «Էս ինչ շքեղ բաներ ես սարքել»։ Այդ նույն Աստված, որ այդքան մեծ դուռ էր բացել մտնողների, ելնողների համար, ինքը իր ձեռքով այդ դուռը, գրված է, որ տապանի դուռը Աստված փակեց։ Մի օր ողորմած ու բարի Աստված դառավ աշխարհի ամենադաժան Աստված։ Ոչ մի գոռոցի դեմ, ոչ մի աղղակի դեմ իր դուռը չբաց։ Դու պատկերացնում եք դրսի ողբը խեղդվողների։ Ինչ եղավ այս Աստծո հետ։ Այն նույն մարդիկ, որ տեսել էին Աստծուն, հա դե մեր տապանն ա մե։ Այդ նույն մարդիկ տեսան Աստծուն մեկ ուրիշ կողմից։ Թող մենք երբեք նրան այդ կողմից չտեսնենք, սիրելի։